Ժիրայր Սեֆիլյանի գործի շրջանակում տարբեր անձանց նկատմամբ բավականին լուրջ ճնշումներ է իրականացվում, որպեսզի կործեն ցանկալի ցուցմունքներ Սեֆիլյանի դեմ։ Ահազանգում է Ժիրայր Սեֆիլյանի պաշտպան Արա Զաքարյանը։ Նա շեշտում է, բավականին լուրջ հիմքերի հիման վրա է նման պնդում կատարում։ Եթե նայում ենք մեղադրանքի ֆաբուլան, որպես այդպիսին, տեղիք է տալի ասելու, որ քրական հետապնդման մարմինը ող են նախապատրաստել մեղադրանք առաջադրելու իշխանությունը յուրացնելու փորձի կամ նախապատրաստման համար։ Տվյալ հոդվածով սանկցիան բավականին խիստ է, 10-ից 15 տարի, և այս պարագայում նաև տվյալ հոդվածի երրորդ մասը նշում է, եթե անձը անկեղծորեն զղջում է արածի համար և ասում պատմում տեղի ունեցածը, ապա նա ազատվում է քրեական պատասխանատվությունից։ Ես ենթադրում եմ, որ ճնշումներից մեկը եղել է նաև այն հանգամանքը, որ եթե այսպիսի ցուցմունք չտակ, որ Ժիրայր Սեֆիլյանի կազմակերպման ձեռք եք բերել, զենք, տեղափոխել և այլն, նախապատրաստել եք աշտարակի մի շարք հեռուստաշտարակի մի շարք շինությունների հանդեպ զինված հարձակում, ապա ձեզ անպայման այս հոդվածով մեղադրանք կառաջադրենք, իսկ լավ գիտեք, որ հատկապես նմանատիպ գործերով մեր դատարանները կուրոր են կատարելու են պատվերը։ Արա Զաքարյանը ծիծաղելի է համարում այն, որ Ժիրայր Սեֆիլյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 2-րդ մասով, և նրան մեղադրում են ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութերք կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու մեջ։ Ըստ նրա առավել զավեշտալի է այն, որ նշվում է, թե զինված մի խումբ անձիկ Սեֆիլյանի գլխավորությամբ պատրաստվում էին շենքեր, շինություններ, հեռուստաաշտարակ գրավել։ Փաստաբանի դիտարկմամբ ակնհայտ է, որ Ժիրայր Սեֆիլյանի նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվում։ Ժիրայր Սեֆիլյանի համոզմունքն է դա, որ 2016 թվականի ապրիլի 4-ին, երբ Հայաստանի Հանրապետության նախագահան այդ Ղարաբաղում տեղի ունեցած ռազմական գործողությունների վերաբերյալ հարցազրույցեր տալի, նա պաշտոնապես հայտարարեց, որ ադրբեջանցիներին հաջողվել է գրավել մոտավորապես 200-ից 300 մետր հողատարածք, և նրանք ամեն մի մետրի համար կարելի ասել մեկ հոգի զոհ են տվել։ Մայիսի 12-ին Ժիրայր Սեֆիլյանը պաշտոնապես հայտարարեց, որ այդ տեղեկությունը ակնհայտորեն չի համապատասխանում իրականությանը, որ հանձնված տարածքների չափը 700 հեկտարից ավել է, և որ ըստ էության Հայաստանի Հանրապետության իշխանությունները պայմանավորվածություն ունեն Ադրբեջանի հետ տարածքներ հանձնելու։ Հայտարարությունից մի քանի օր հետո Հայաստանի Հանրապետության նախագահան ըստ էության նրա ասածը ընդունեց տարածքների հանձնման չափերի վերաբերյալ, նշելով, որ 800 հեկտար է հանձնվել։ Այս հանգամանքը չէր կարող Ժիրայր Սեֆիլյանի անձի հանդեպ խիստ բացասական հետևանքներ չառաջացնել։ Արա Զաքարյանը նաև նշեց, որ քրական գործի շրջանակում որպես մեղադրյալ ներգրավվածները Ժիրայր Սեֆիլյանի համախոհներից չեն եղել։ Խոսքը վերաբերում է Ներսես Պողոսյանին, Հովանես Պետրոսյանին, Աշոտ Գուգուշյանին, Գալուստ Գրիգորյանին, Սասունի Կիրակոսյանին, Հրաշ Թոփչյանին, Արթուր Մովսիսյանին, Սմբատ Գալոյանին։ Ներսես Պողոսյանի կինը առաջին լրատվականի եզրույցում ևս նշեց, որ իր ամուսինը Ժիրայր Սեֆիլյանի համախոհներից չի եղել, հիմնադիր խորհրդանի անդամ չի եղել։ Լիա Պողոսյանը համաձայնեց մանրամասներ ներկայացնել, միայն իր դեմքը չցուցադրելու պարագայում նրա խոսքով չի ցանկանում, որպեսի որդու համադասարանցիները տեսնեն իրեն։ Ես չգիտեմ, ասենք, ինչ ծանր հանցանք է իմ ամուսինը գործել, որ մինչև առեսօր մի ամիսը իրան պահում են, ոչ մի ապացույց չեն դնում, ոչ իր առջև, ոչ մեր առջև, ոչ փաստաբանի առջև, ու այս ձևի խիստ ինչ-որ ռեժիմով պահում են, այն առումով խիստ, որ գոնե թեկուզ իրանց աշխատողի մոտից ինքը կարող անազանգի իրա երեխաների հետ երկու բառ խոսի։ Երկրորդ հարցը մնում է ընտանիքի այս դժվար վիճակը։ Մեր փաստաբանը միջնորդությամբ դիմել է քննիչին, որպեսզի պետությունը իր վրա վերցնի ընտանիքի ծախսերը հոգալու, մինիմալ ծախսերը հոգալու բեռը։ Միջնորդությունը մերժվել է։ Լիա Պողոսյանը նաև վստահեցրեց ամուսինը Ժիրայր Սեֆիլյանի դեմ ցուցմունք չի տվել, չի էլ տալու, քանի որ գործի հետ ընդհանրապես առնչություն չունի։ Սկզբի օրերին քննիչի պայքարը դրանում գնում էր, որպեսզի իմ ամուսինը ցուցմունք տա։ Իմ ամուսինը ոչ մի ցուցմունք չի տվել, ոչ Ժիրայր Սեֆիլյանի, ոչ էլ ուրիշ ինչ-որ անձի նկատմամբ չի մասնակցել, հրաժարվել է որևէ քնչական գործողության մասնակցելու։ Լիա Պողոսյանը պատմում է, երեք անչափահաս որդիների ներկայությամբ մայիսի 31-ին ոստիկանները տակնու վրա են արել իրենց տունը, ոչինչ չեն գտել։ Ուզարկության ընթացքում ոչ մի բան չգտան, մի պահարան, խաղալիք, զենք, զինամթերք, քանի որ երեք տղա ունենք, այդ կտանք նույնիսկ ծիծաղեցինք բոլորս այդ դրա վրա, դրանից հետո շատ նենց ջերմ
Կիսուրիս ասեցին, «Մայրիկ ջան, մի ժամով թող գա ձեր տղան, ուղակի վկայություն տա, որ ձեր տնից ոչ մի բան չենք գտել ու բաց կթողենք, կգա, խնդիր չկա ոչ մի»։ Դե քորս մեքենայով գնացել է ինքը, ու արդեն ժամը 12:30-ից ասեցին, որ ձերբակալվել է, հայտնեցին վնչական կոմիտեն 3 անչափված երեխաներին, մեծ նվեր արեց երեխաների պաշտպանության նախորդի նկան իրանց պապային տարան։ Անի Գևորգյան, Նարեկ Բարսեղյան, առաջին լրատվական։